Այսօր մենք խոսենք աշխարհի 5 ամենախելացի երեխաների մասին։ Երեխաները մեր ապագան են, եւ եթե խոսքը այսպիսի խելացի երեխաների մասին է, մենք անհանգստանալու ոչ մի պատճառ չունենք։ Մահմուդ Վայիլ Մահմուդ ծնվել է 1999 թվականի հունվարի 1-ին։ Գինեզի գրքում գրանցվել է որպես մոլորակի ամենախելացի երեխա։ Ինտելեկտուալ հարցաշարի արդյունքը հասակակիցների համեմատ ամենաբարձր է եղել՝ 155։ Երեխան ընդունակել մտքում կատարել թվաբանական բարդ հաշվարկներ և լուծել մաթեմատիկական բարդ խնդիրներ, գիտելիքների պաշարով ու արագությամբ գերազանցելով եգիպտացի հայտնի գիտնականների։ Փոքրիկը երազում է բժիշկ դառնալ։ Կիմ Ունգ Յոնգ ծնվել է 1963 թվականին Կորեայում։ 5 տարեկանում տիրապետել է 4 լեզուների և լուծել մաթեմատիկական անալիզի խնդիրներ։ 3-ից 6 տարեկանում Կիմը սովորել է Հանյանգ համալսարանում։ 7 տարեկան հասակում փոքրիկը աշխատանքի իրավեր է ստացել հայտնի NASA-ից։ 15 տարեկանում տեղան Colorado State University-ում ստացել է ֆիզիկայի գիտությունների դոկտորի աստիճան և ԱՄՆ-ում աշխատել մինչև 1978 թվականը։ Այժմ նա Կորեայում է ու դասավանդում է համալսարանում։ Գինեսի գրքում հայտնի է որպես աշխարհի ամենախելացի մարդ։ Գրեգորի Սմիթ ծնվել է 1990 թվականին։ 2 տարեկանից երեխան կարդալ է իմացել, իսկ համալսարան ընդունվել 10 տարեկան հասակում։ Որպես աշխարհի ամենաշնորհալի երեխաներից մեկը հանդիպել է Բիլ Քլինթոնի և Միխայել Գորբաչովի հետ։ Նա International 7-ադվոկատ շարժման հիմնադիրն է։ Ակրիդ Յասվար 1993 թվական։ Հնդկաստանում ծնված երեխայի ինտելեկտուալ թեստի արդյունքը 146 է։ Ակրիտը հայտնի է դարձել 2000 թվականին, երբ 7 տարեկանում անցկացրել է իր առաջին վիրահատությունը։ Նրա հիվանդը 8-ամյա հարևանուհին էր, ով երևածքից չէր կարողանում բացել բռունցքը։ Տղան վիրահատական գործիքների բացակայությամբ կարողացել է վերականգնել հարևանուհու մատների աշխատանքը։ Այժմ Յասվալը սովորում է Չենդիգր քոլեջի բժշկական ֆակուլտետում։ Նա Դելհիի բուհի ամենաերիտասարդ ուսանողն է։ Այելիտա Անդրեն ծնվել է 2007 թվականին։ Իր առաջին նկարը նկարել է 9 ամսականում։ 2012 թվականին կայացել է փոքրիկ նկարչուհու թվով երկրորդ անհատական ցուցահանդեսը։ Այելիտան իր նկարի վաճառքից գրեթե $1 միլիոն է հաստատել։